Դերասանուհի Ռոզա Դավթյանն օրերս իր ինստագրամյան հարթակում հաճախ էր կիսվում հոլովակներով, որտեղ պատրաստվում էր վարորդական տեսական քննություններին։ Նրա այս նոր հրապարակումն էլ այս մասին է։ Չեմ, ես նորից հանձնում քննությունը, ասեմ այս մասով, որ ես հանձնել եմ 2 տարի առաջ, դրանից հետո 3 անգամ գործնական քննությունը կտրվեցի, որովհետև փակ պլոշադկայում էի հանձնում և վարել էլ նորմալ չգիտեի, նորմալ վարողներն էլ այդտեղ չէին կարողանա հանձնել, 3 անգամ կտրվելուց հետո մի տարի ժամանակ անցնում է և կարծեմ մի տարի, և անվավերաճանաչվում նաև ձեր տեսական քննությունը։ Ես հանձնել էի 3 օր պարապելով, 19 թե 18 հավաքելով առաջին անգամից։ Հիմա անվավեր ճանաչվեց, մի տարի ես ոչ մի բան չարեցի, նորից պիտի գնամ տեսականը հանձնեմ, որ հետո էլ արդեն անցնեմ գործնականին։ Բա։ Ռոզա Դավթյանն իր սոցիալական հարթակներում շարունակում է լինել անկեղծ ու ակտիվ։ Նրա այս տարվա հրապարակումները հիմնականում ինքնակրթվելու, ինքնազարգանալու և ավելի լավը դառնալու միտում ունեն։ Ռոզան որոշել է առողջ ապրելակերպ վարել։ Նրա ինստագրամյան հարթակի սթորիներում հաճախ կարող ենք տեսնել առողջ սնունդ։ Ռոզա Դավթյանն անգամ վերջին շրջանում սկսել է պատրաստել և, ինչպես ինքն է ասում, էքսպերիմենտներ է անում։ Դրանցով էլ կիսվում հետևորդների հետ։ Առաջարկում ենք դիտել Ռոզա Դավթյանի հրապարակած հոլովակները, որտեղ նա անկեղծորեն նշել է նաև, որ պատրաստվում է վարորդական տեսական քննության։ Տեսանյութը դիտեք առանց մեկնաբանության։ Ինչ պայմաններում եմ ուղղակի ես քամում իմ նարինջը։ Ու ինչի եմ ես մի ամբողջ օր բացակայել ստորիներից, ինչով եմ զբաղված։ Մեր թարմ քամած նարինջները պատրաստ են, սառույց ավելացրինք։ Նարինջը մանդարին ա, ի դեպ ասեմ, իմանաք, մանդարին էլ կարելի է ավելացնել։ Վաֆլիներ էլ էինք պատրաստել և պիցցա ու բրուսկետտա։ Բրուսկետտաները գույնը փոխել են, որովհետև առավոտ էինք պատրաստել։ Այսպես, ուր ա մեր թեստերը, մի րոպե։ Այս ամենի ներքո մենք մեր թեստերն ենք լուծելու հիմա ես և Գոգը։ Ընկերներ, մազերս չորացրի և չեմ կողմնորոշվում։ Ուղիղը մի ժամ արդեն ուղիղ անեմ, հարթուկ եմ, այսինքն, թե Dyson-ով ալիքներ անեմ, խառը էֆեկտ ստանամ։ Այնպես որ ես կթողնեմ պատուհան, դուք քվեարկեք և այսօր ես իմ մազերը կհարդարեմ ըստ ձեր քվեարկության 10 րոպե հետո։ Ձայների մեծամասնությամբ հաղթեց խառը ֆենը և ես արագ խառը ֆենն արեցի, բայց իհարկե կողմ էի ուղիղին, իմ կամքին հակառակ եմ արել, նենց որ խնդրում եմ գնահատել։ Մավոտում ես, ես եմ սարքել։ Ինչ անգով ա։ Որիդ պահանջով ես ու Արսենը միասին նկարում ենք փորձարկում։ Սկսենք։ Դու ես ուզում բացես։ Ես բացեմ։ Թողում ես բացեմ։ Դեղի հոտ է գալիս։ Ուֆ։ Ինձ։ Շատ ձիգ էր ու շատ արհեստական էր համը։ 10-ից Давайте 5։ 10-ից 3։ Ինձ ընդհանրապես դուր չեկավ։ Ինձ էլ։ Երկրորդը էս ենք փորձում։ Յոգուրտի պուդինգը։ Համով անցած անգամ որ պուդինգ էինք կերել, այդ պուդինգի համին է նույն, ոչ մի արտասովոր բան, 10-ից 9։ 10-ից 7։ Всё-таки։ Անհամ ոնց որ լիներ։ Անհամ էր։ Հա։ Էս փորձենք թե էս։ Էս։ Հոп։ 10-ից 7։ Всё-таки։ Անհամ ոնց որ լիներ։ Անհամ էր։ Հա։ Էս փորձենք թե էս։ Էս։ Հոп։ 10-ից 7։ Всё-таки։ Անհամ ոնց որ լիներ։ Անհամ էր։ Հա։ Էս փորձենք թե էս։ Էս։ Հոп։ Փակ տուփեր գոնե բացի ցույց։ Փակ տուփերի հոտը ո՞րն է։ Էսի cheers կանենք։ Օ, բանան չի կա հենց։ Cheers։ Միջուկով է։ Էս բանի պես պինդ է, մի քիչ։ Բանանի համ չի գալիս, մի քիչ է գալիս ու всё։ Արհեստական է էլի, 10-ից 4։ Ես էլ 10-ից 5։ Հիմա այս մանգոյինը փորձենք։ Ինչքան չինական բան կա, այս ես էլի։ Ոխորա։ Ույ։ Ужас, էս ինչ վատն է։ 10-ից 0, ուժեղ զզվելի համ էր գալիս, ահավոր էր։ Հիմա ինչն ենք փորձում։ Արի առանց շաքար, էս փորձենք։ Ինձ թվում է լավը կլինի։ Разочарование։ Բան չկա։ Արտասովոր բան չկա, 10-ից 5։ 10-ից 2։ Գտարվեր էս յոգուրտը փորձենք։ Չի բացվում։ Մազերի տեղը։ Վայ, մազերս նոր էի լվացրել, յոգուրտ։ Ասում եմ, չպիտի առնենք, էլի։ Շարսեն, ասեցի ես յոգուրտը չառնենք։ Ես ասեցի։ Հա, էս լավ է, էլի։ Յոգուրտի համար շատ ժիտկի է։ 10-ից ինչ ես գնահատում, ես 9։ 10-ից 6։ Ես շատ հավանեցի, անճաշակ։ Չափից դուրս քաղցր է ու ոչ մի արտասովոր բան չկա, նենց որ 10-ից ուղղակի 5։ 10-ից 8։ Ես հավանեցի, լավն է։ Իտալական։ Ախ, մի կողմ Ինչ որ ձեռքից քաշում է։ Բաները, մակարոշկաները։ Պիան շատ լավ է գալիս։ Լավ է։ Ես էլ եմ 10-ից 9 գնահատում։ Այս մեկը այդքան չհավանեցի, 10-ից 6։ Տոմատ սխտոր, հետաքրքրի համար 10-ից 7։ Չի։ Տոմատի և ես ինչ կանաչի համով է։ 10-ից 9։ Մեր վերջին պրոդուկտը Гренки. Гренки Сметана с луком. Հո, սիրտս։ Cheers. 10-ից 10։ 10-ից 50։ Չի։ Տոմատի և ես ինչ կանաչի համով է։ 10-ից 9։ Մեր վերջին պրոդուկտը Гренки. Гренки Сметана с луком. Հո, սիրտս։ Cheers. 10-ից 10։ 10-ից 50։ Մի կեր այ տղա։ Մի կեր Արսեն։ Մեր փորձարկում ավարտվեց։ Եթե ուզում եք, որ ես ու Արսենը հաճախ նկարենք իրար հետ վիդեոներ, ուրեմն ձեզ կոմենտներում պիտի ակտիվ տեսնենք։ Չէ՞ Արս։